աղոթում եմ Բարոն Սարգսյանի համար, Վիապար Հայրաբեդի համար, աղոթում եմ ընտրաների համար, որոնք հիմա Բաղրամյան բողոքայում են, դիմացը նաև մեր ոստիկանների համար, բոլորի համար, սա մեր հայրենիքն է։ Օրհնյալ ես Տեր մեր Քրիստոս Հիսուս, օրհնյալ ես այժմ և միջտև Հավիտյանս Հավիտյանից ես, ամեն, հայր մեր, որ երկինս ես, Սուրբ երեսիանքո, երեսը ակայությունքո, երեսի կամքո, որպես երեսիս ես երեպիս, սարած մեզ անապազոր, դուր մեզ այսօր, և հող մեզ պարտիս մեզ, որպես և մենք թողում մերոց պարտաբանած, և մի այս մեզ գործություն, այլ վրյած մեզ չարեց, իսիքո էր արկայություն և զորություն և Հնակալ ու իրեղթապարդ ենք պարավոր մեր տեղ Քրիստոս Հիսուս, այր բարձել աստված ու հոգյացված ու մեր տրոքով ուսուս, Հնակալ ու իրեղթապարդ ենք, որ պահում պահպան մեր երկրիս մայարդությունց, ողորմում ենք մեզ անարժավների, Մեր հայրենիս ազատանդա, որ ապրելես տարետա, դյուր որդիրը արկանչում է, ազատանդա Հայաստան, դյուր որդիրը արկանչում է, ազատանդա Հայաստան, Հազարության հրաբարագում, երթան խաղաղության, աստված բայի, դեր ընդանդիկներին և մեր սուրպ հայրենիքը։ Ամեն։ Ես պիտի Հազարության հրաբարագ շտաբեմ Արմենուհին ձեզ հետ միասին ոտքով գիչնի դեպի Հազարության հրաբարագ, աստված մեզ հետ։ Ոստիկաններից մնում են և ուղեկցում են, անփորձախ լինի, խաղաղ լինի։ Եթե մեր հայրենիքը։